Բարև բոլորին, այսօր Ատլետիկո Մադրիդի դեմ պատասխան հանդիպումն է, ինձ հետ է Ալենը։ Ես եմ։ Գուտին, Ես եմ։ Դու ես։ Ինքն է։ Բոլորիս մաղթում եմ լավ հանդիպում, այսօր բարդ հանդիպում է սպասվելու, իմ համար իմ կարծիքով ամենաբարդ հանդիպումն է լինելու այս առաջնության առհասարակ, որովհետև կարծում եմ Չեմպիոնների լիգայի ամենաբարդ մրցակիցը մեր համար կարա լինի մենակ Ատլետիկո Մադրիդը, որովհետև ամենաանհարմար մրցակիցներից մեկն է, ամենա ավտոբուսով խաղացող ակումբներից մեկն է, կարծում եմ։ Ինչ որ բան ունես։ Ճիշտ է, այս սեզոնում նրանք մի քիչ հարձակողական, բայց թոփ թիմերի դեմ միևնույնն է։ Թոփ թիմերի դեմ միևնույնն է, նրանք պաշտպանողական են խաղում։ Ես այսօր լավ հանդիպում եմ սպասում Մոդրիչից, Ֆեդերիկո Վալվերդեից միանշանակ և իհարկե այսօր հավանականություն կար, որ Մբապեն բաց կթողի հանդիպումը, որովհետև վնասվածքի կասկածներ կար, առավոտը ինքը բժշկական անալիզներ է հանձնել և անալիզները կարծես թե ցույց են տվել, որ ինքը պատրաստ հանդիպման է, ու հույս ունեմ, որ վտանգի տակ չի եղել ու վտանգի տակ հիմա չի խաղալու ու միամիտ վնասված չի ստանալու, ավելի երկար բացակայի։ Հույս ունեմ մեր Անչելոտին ճիշտ որոշում է կայացրել այսօր, որ հայտարարում է դրել ու նույնիսկ միամեկնարկային կազմում։ Բոլորիս լավ հանդիպում եմ մաղթում, գնում ենք հանդիպումը դիտելու։ Հալա Մադրիդ։ Նարկային կազմում հիմա գրոհում է Ատլետիկոն, Ռոդրիգո դե Պոլ, վտանգավոր է, գոլ! Գոլ, գոլ, գոլ! 1-0 Ատլետիկոն, հանդիպման առաջին րոպեին բացում է խաղի հաշիվը, Քոնոր Գալահեր։ Ճիշտ պահին հայտնվեց, ճիշտ Մենդին մեջ դնոք։ Այն մեկնարկ։ Մի հատ էլի խնդրում եմ։ Հենց բացինք խաղը կերանք արա։ Շատ զուսպ է Դիեգո Պաբլո Սիմեոնեն, նա շատ լավ է ճանաչում Մադրիդի Ռեալին։ Ռաուլ Ասենսիո հենակետային դիրքում չու ամենին առաջ էր ու սխալ Ռուդիգերս նայ ուր դե Ռուդիգերի։ Ռուդիգերը Ռաուլ Ասենսիոյի ոտերի արանքով էլ կարողացան հեռացնել կպա ոտին Ռաուլ Ասենսիոյի։ Ռուդիգերը այս տարի ուղղակի խայտառակություն անգեր։ Տարածությունից գրավեց մրցակցի դարպասը։ Դու գիտես Վինիսիուսը քանի խաղապահ կստացա Բեյլից։ Քո կարծիքով Ռեալում չէ։ Չեմպիոնների լիգայում կոնկրետ Տոտենհամ ու Ռեալ։ Քո կարծիքով մոտավոր։ Մի 10։ Մի։ Արդեն 0։ Հա։ Ապրեք դուք, շատ սիրուն է։ Իսի մեր պարապածն է։ Լավն է, տեսել է։ Ֆեդեն ապրի, գոլի է այդում։ Ինչը ձերին, ձերին ոնց որ ախպեր, բայց լուրջ։ Ապե ձերին կպա։ Հա։ Մոակուր պենալ ա պեսի։ Էս եթե պենալ չի, բա ինչ ա։ Ապե ինչ արեց բայց Վինիսիուսը։ Ֆեդե ա, երկրորդ ընկեր, հա վայ կորցրել ենք։ Ալե իրար կանեն փոխեին երկրորդ։ Որ ինչ փոխեին դու պատկեր սրա ձախ եզրից ինքը լեր աջից են։ Անհնարին կլեր այդպես խաղում է իրար խաղում անցնել։ Երկուսն է աջ պաշտպան արել։ Չէ, պատկերցրել լավ աջ պաշտպան Լորենտե, աջ կիսապաշտպան Ֆեդե ուղղակի։ Անմարդկային եզր։ Աջ եզրը կլներ։ Հա։ Լավ փող են տվել, բան չասի դրա համար։ Այդ վաղ չարժեր այդքան, բայց տվին։ Սրանք սենց են խաղում ախպեր, դեմից մի հատ մի վայրկյան սխում են, մի 5 րոպե, 10 րոպե մաքսիմում։ Հետո տալիս են, մենք մեռնում ենք ամենալավ ժամանակը հավայի պրոստը գոլը չենք անում։ Հետո վերջում էլի ակտիվանում են հոգնած ջանին, սխում են մեզի։ Սրա էսպես կողի բացացում են։ Բայց երևում, հա։ Սանով կարաս դզը։ Չի լում, չի հաշվում։ Առաջի խաղակեսն ավարտված է, եւս մեկ շատ անիմաստ խաղակես Ատլետիկո Մադրիդի հետ, ոնց որ միշտ ա լինում, հիմար գոլ ենք բացում։ Առաջինից րոպեին ինչ որ ամենա, երևի այս խաղին ինչ որ պետք չէր անել, դե առաջի րոպեներին կամ առաջի 10 րոպեվա ընթացքում գոլ բաց չթողնելն էր, ու մենք գոլ բաց թողեցինք։ Ու հիմա սա խաղը պետք է մենք փորձենք այս պատը քանդենք, ու իրանք կոնտրատականներ են հիմա անելու, իրանք հիմա հարձակման կարիք չունեն, կարան մնան 11 մետրանոցներ։ Հիասքանչ ֆուտբոլ Ատլետիկոյից։ Բոլորիս մաղթում եմ լավ հանդիպում։ Հայր ջան, ի դեպ իմ Telegram-յան ալիքում հենց հիմա խաղարկում է 3 հատ ֆուտբոլային մարզաշապիկ եւ 3 հատ գիրք նվեր։ Cryptus-ի հետ ենք համագործակցում, մեր նոր գործընկերներն են։ Մտնում եք Telegram-յան ալիք, պարզապես հետևում եք իմ Telegram-յան ալիքին եւ Cryptus-ի Telegram-յան ալիքին եւ մասնակցում եք մեր խաղարկության։ Ուրիշ ոչ մի բան պետք չի, 3 հաղթող ենք ունենալու, հաղթել են մարզաշապիկ, ցանկացած մարզաշապիկ եք հաղթել, ինչ որ կոնկրետ մարզաշապիկ չի լինելու, ձեր ուզած մարզաշապիկը այս մրցաշրջանում, ձեր ուզած ֆուտբոլիստով, ձեր ուզած համարով, սաղ ձեր սրտով ա լինելու, в общем, մենակ մնում ա մասնակցեք մեր խաղարկությանը։ Ալա Մադրիդ գնացինք երկրորդ խաղակեսը նայելու, բոլորիդ մաղթում հաջողություն նաև խաղարկությանը։ Մոռացա նշեմ, հայր ջան, թե ով էր լավագույն, ով վատագույն, կարծում եմ լավագույն չկար առաջի խաղակեսում։ Վատագույն Ռուդիգեր կարծում եմ ամեն դեպքում, Մենդին էլ էր մեղավոր, բայց հետո Մենդին ահագին դրվագներում լավ ա խաղացել։ Երկրորդ խաղակեսը սկսված է, եկեք գնանք հանդիպումը նայելու, երկրորդ 45 րոպեն տանջալից մեզ սպասում է, պախա տանել, թե ոնց ա Ռեալը փորձում պատի վրով անցնի։ Գնացինք։ Մենդին քեզնից արագ ազես։ Չի ասի։ Եար դենա ասավ։ Էլի գնդակով է։ Կապ չունի։ Մի հատ էլ ես։ Մի հատ էլ էր սխալում Մենդին։ Վայ, Էսի ուս, էս ուսը ձեռ էր, ախպերենի ձեռ չէր։ Բա, Օֆիգետ։ Դուք էսի Մբապեն էր։ Ճիշտ է, Էս սպիտակ սուդիայի հետ մայկով։ վերջնի կրում են, է, իրանք։ Ոնց որ Ատլետիկոյի խաղացողները կարան ձեռով խաղան։ Какую концентрацию должны сохранять футболисты и арбитры. Здесь снова перехват Джулиано Симеоне, и не только он, еще и Де Поль, и Հորա սարև սենց Մոնստր ուղակի, մոնստր, մոնստր ուղակի։ Ռաուլ Ասենսիոն Ռուդիգերից լավն է։ Ռուդիգեր ուղակի չէր Նայ լավ։ 100 pace անգել, նայ 100 pace։ Չկա, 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 մեկ է եկավ։ Մոդրիչ դեղին է սա։ Հա, տենո, այսօր օրինակ մի հատ թեմայից ենք խոսում, որ ինչ անարդար ա, որ ֆուտբոլիստը կարա երկու խաղ ավել խաղա, քանց ուրիշ ֆուտբոլիստը Չեմպիոնների լիգայում, ու ինքը ավելի շատ հնարավորություն կունենա օրինակ լավագույն ռմբարկու կամ լավագույն ասիստենտ դառնալու, քանց Բա, մյուս թիմի խաղացողը։ Ու պրիչոմ իրա թիմը վատ ա խաղում դրա պատճառով։ Ասենք դուք ջոգի։ Все готовы показывать футбол Ինչ անարդար ա։ уровня. Ну-ка, Ու նաև անարդար է ռեկորդների հանդեպ։ Հիմա ասենք նոր քանակությամբ է խաղալու ու Ռոնալդուի ռեկորդը ասենք կարան խփեն։ Չնայած չեն կարա։ Եթե ստատերով նայենք։ Դավայ ամենաթանկ։ Ուժեղ շանսն այս ելը որ ես խաղում։ Պենալ! Արա, քֆրտում եմ, այս է ծրա պետք է քֆրտել ուրեմն։ Իս ինչ արեց։ Չգիտեմ, ոպե, մարմնով սենց ոնց որ հոп, վեկալան դրի, այս սենց ոնց որ վեկալան դրի մի տեղ, ոնց Լավ, արեց։ ով ա խփում։ Ինքն ա խփելու։ Ինչ կոնտր գնաց։ Կամավինգա, Զամենան, Վինին, Բելինգեմ։ Ջուդը։ Ինչ մասակցում։ Ռոպից ոնց։ Մի րոպե, մի րոպե։ Լենգլեին ոնց ա ղրկում։ Հոп, հոп։ Հետո էլ ասում ես Խիմենեսն է վատը։ Երկուսն էլ վատ էին ընկել։ Որը շատ ժոսկի խփեց, խափեց։ Արեսի մեմ կդառնա Լենգլե։ Իսկ հենց նա աչքեր արասել։ Ոնց որ Լավ չենք ուրախանում։ Վինիսիուս։ Արա իմ տղան սաղանի որ Վասկեսը գոնե խփեր։ Հա, բայց սխի ա Վինի։ Ալա դե ինչ։ Վայ մոս։ Ռեսի լրիվ նույնը։ Ես չի ասում էի որ Վինի խփե, ոչ անապ գոնե Վինի։ Մբապեն պետք է խփեր գոնե։ Գոնենի այդքան սև չի։ Խնդելս գալիս է, չգիտեմ խի։ Давай։ Вау, Винисиус! Դե պարզ էր։ Посылает мяч туда, откуда на него столько Քան кричали. բան անի Մբապեն, որ տան ինքը խփի ու սենց։ Խաղի վատագույնն էր ինքը, խի տվին իրան խփի։ Не рисковать. А здесь Հավասար reaction ախպեր։ Խի Մբապեն կամ Վասկեսը չեն խփում ընկեր։ Ով վաստակում է ինքը պետք է խփի։ Դրանից ճիշտ պրավիլա չի կարող լինել։ Главного тренера. Շատ լավն է։ Շատ լավն է։ Винисиус. Ապրես, դու լավն ես, շատ լավն ես, Վինի։ Родриго Մենակով։ влетает в штрафную и в мяч играет Рей. Հանեք Ռոդրիգոին։ Ռոդրիգոին հանել վախտի։ Վինին գազանություն է անում։ Сейчас тоже просто Ապրի Մբապեն, ապրես դու։ Չի բացվում նա ընկեր, չի բացվում։ Քայլը մա down ընկեր։ Քայլի Վինի ջան, քայլի, այդ ճիշտն ես հանգարց, թքած։ Քայլի դու, քայլի, պենալը դու չես խփե ընկեր։ передач назад. Ну, 4 влепили за фразу, которую сразу сказал арбитр. Отыгрывать не буду. Корреа, Корреа! Կամավինգարա հալալա քեզ։ Давай, տուր, տուր։ Дарского боевиков американских в 90-е годы. Down-ես։ Давай։ Տու, տու։ Винисиус легко мяч отпустил. Արա։ Չի խաղում։ Եվ Они правда играют так, как будто они не хотят дополнительно. Եվս մեկ հիմար խաղակես, հիմար թիմի դեմ, հիմար խաղով, հիմար Վինիսիուսի պատճառով։ Չգիտեմ, ախպեր, ուղղակի մենք շատ վատ ենք խաղում, ուղղակի խայտառակ վատ ենք խաղում։ Լավա որ մեր մրցակիցը վախում է մեր վրա ատականի։ Չնայած որ ատականեր կարող է մենք վատ չխաղայինք, ով իմանա։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ես ասել եմ, որ մեր ամենաբարդ մրցակիցն է ու ես կուզեի, որ մենք Բայերի դեմ ընկնենք, որտեղ Բայերը մեր համար ավելի հարմար մրցակից կլիներ, բայց Մբապեն ուզում էր խաղար Ատլետիկոյի դեմ։ Դե Մբապե ջան, տաս չի տարա։ Պենալը ոնց ջոկում ենք վաստակելը ոչ մի բան է, որտեղ ունենք Վինի, ով որ պենալներ չի խփում։ Խաղալ լավագույն ֆուտբոլիստ առաջի եւ երկրորդ խաղակեսներից հետո, նու երկրորդ խաղակեսն նաև հետը Ռաուլ Ասենսիո, վատագույն Վինիսիուս, Ռուդիգեր, Ռոդրիգո։ Չեմ կարծում ինչ-որ մեկը ուրիշ կարելի է ավելացնել այստեղ վատագույնների մեջ։ Բոլորիս մաղթում եմ համբերություն, երրորդ խաղակեսն է գալիս։ Տեղից էլ այսօր վիճակի չէի նորմալ խաղանելու, ֆիզիկապես հոգնած եմ, բայց այսօր ստեղ ենք, մադրիդիստա լինելը հենց էս է նշանակում։ Հալա Մադրիդ։ Հայեր ջան, կներեք, դա պալիցելնի վրա միան զապիս չէի արել, չէի սխմել զապիսը, նենց չի տենց եսի ինչ ենք բաց թողել, ուղղակի ներվայն այսպես նստած, որ հանկարծ մի հատ ապուշ տեղից գոլ շուտենք, ոչ մի դրվագ ոչ ունեցել ենք, ոչ է։ Კი Ջուդ Բելինգեմի լեզուն գցած վազելն էինք խոսում դրա մասին ու որ Վինիսիուսը քայլում ա ուղղակի սաղ դաշտով ու մեռած չի փոխարինվում 116-ին ոնց որ նոր հելավ, որ Էնդրիկը 4 րոպե ժամանակ ընդամենը ստացավ։ 11 մետրանոցներ, լավա գոնե նկատեցի 11 մետրանոցներ, նենց չէ նոր չնկարենք, խփնված վիճակ կլներ։ Մբապեն ա սկսում 11 մետրանոցները։ Սաղ գնաց բախտի վրա ուղղակի, սաղ մնաց բախտի վրա։ Լավը մենք 90 րոպե 100 դոպերում չկրեցինք, որտեվ զապիս չէր, չնայած լավ չի, ավելի լավ կրեինք, բայց զապիսը չէր։ Мбаппе против Облака. Удар Молодец. 1-0. Первый гол Реала сегодня. Կուրտուան, Կուրտուային ցույց տվեց Մբապեն։ Սենց Բայերին Մբապեն պենալից լավն է։ Դու խփիր էլի արա։ Ով։ Հա, պենալ է։ Не угадал Ян. В другую сторону прыгнул. Ով է խփում։ Ով է խփի, իսկ թվում է չի խփել առաջին իրանք։ Մեր ներվերի դեմ Արա խաղան։ թե չգիտեի որ ինքն է։ Ես է գիտեմ, ես է գիտեմ։ խփելու ընկերս։ Բարձր է խփելու չի մտնելու։ Հա, աջ բարձր։ Չգիտեմ ինչ բարձր, բայց բարձր։ Արա այս ես Սորլոտը չի խփելու, давай։ Արա այս քարի էմոջին խիա խփում։ Ձախով։ Ձախլիկ է ընկերս ինքը։ Okay։ Долго готовится. Разбег. Ոյ, ալի ես ասի աջ է խփելու։ Ապա վիսի Без ամենալավ шансов. պենալներից էր։ Շատ жёсткий։ Он один из лидеров раздевалки. Джуд Беллингем. Ջուդը ոնց որ սաղ մի հատ պենալ չի խփել։ Ну, ցենց տոպերը չհաշված вообще։ Սովորական պենալ։ Ու էդ է սեզոնը եղել։ Oh my god։ Այն Որ վերջը շունչ քաշած վախցա, ասի սա բանը անվստահ լինելու։ Հո ինձ է պետք շունչ քաշել։ Խուլիան խեստ մկուրտան պայելու, որ երբեք չի պահում պենալ, բայց էսի պահելու է։ Կուրտուան վերջին անգամ պենալ չենք հիշում երբ ա պահել, ինձ թվում է։ Մեսի պենալն է։ Ինքն չի հիշում։ Էսի պահելու է, բայց։ Արա համարյա, արա։ Но всё равно забил. Համարյա։ Գոնե գուշակիր եզրը կարող է պահել։ Да, поехала левая нога. Прям Если бы нога не поехала, Ֆեյդեն բլին, արա, բայց էսի Արա ասենք ու դեռ ուժեղ է։ 2-2 в серии. Никто не Ես էսի չէի ուզենա, որ Ֆեյդեն խփեր։ Լուկասը լու չխփեր։ Խնդրում եմ, խփի էլի, մենք ինչ բան չեմ ուզում Ֆեյդեն։ Խնդրում եմ, ախպեր։ О чем смотрят? Смотрят. А, смотрят, чтобы не было двойного касания. Всё понятно, потому что часто бывает, когда вот так нога Ա, բայց ոնց որ կպավ, ախպեր։ Альварес коснулся мяча, Դի թազս խփի։ тогда не засчитывается. Ну-ка. Հա, Հա, կպավ։ Էս հիմա չհաշվի։ կպնում է։ Нет, продолжаем. Կպել էր ընկեր։ Բայց կպավ մի ուդարից հետո կպավ ոտին։ Так, два касания не было. Вот сейчас что? Օրոշ դես կոն։ Վայ մորս, խնդրում եմ։ Вальверде. Արա ինքը պետք է խփի։ Շատ լավ խփեց։ Իսկ թվում է տշել է միջև մորքորեստոն իրանց։ Մուրը, բա։ Какой вечер, сколько напряжения. Արա բայց կպավ է երկրորդ ոտին ընկեր 100% էր։ Պետք է կրկնել։ Եթե Հա, պետք է կրկնվեր էդի։ Самое будет. Խորցաված, արա, քոնը չի ցավում։ Вальверде. Կորեա։ Анхель Корреа. Մտ Օ, քրտի Կորեան սուդյա։ վատ ա Ա, մտել։ չեն հաշվել, չեն հաշվել։ Հա։ Չեն հաշվել։ Ապե X էր գրած։ Попытка Альвареса. Իրանց երկրորդ ուդարը կլորի մեջ էր։ Два касания, и поэтому не засчитано. Вот так надо было его жест считывать. Тем более, Չոք են ընդ մեր խաղցողները։ Корреа. Удар. Куртуа. Համարյա։ Խորա պահել էր ու։ Համարյա։ Куртуа коснулся. Հիմա 3-2, 3-1, 3-2։ 3-2։ Հա։ Ցույց տու։ Արա համարյա, արա։ Հենա, կարմիր է, ախպեր։ Ախպեր կարմիր է, բա։ Թե էսի խփենք ու պահենք կրում ենք։ Я сейчас смотрю, все источники действительно не засчитали Альвареса, потому что двойное касание. Վասկեսը կարմ, էսի խփում ենք կրում ենք։ Չէ, Չէ, չէ։ էսի խփենք ու պահենք նոր ենք կրում։ Можно себе вперед покатить и потом ударить. Так что Բայց էսի խի այնց թող չենք խփելու։ Лукас Васкес. Отбивает Ян Облак. Չասի։ Атлетико в игре. Будет, если сейчас свою попытку реализует. Тогда сравняются. Վասկեսը երկար մտածեց խփելուց, ապե նայեց կու Յան Օբլակին ու նոր խփեց։ Չէ, անցած անգամ էլ էր, է, աջ խփե։ Ապե մեր մոտ սաղ են աջ խփե, տեսա։ Հա, հա։ Էլի նույն տակտիկան են ընտրել։ Բայց դա միշտ չի աշխատում։ Маркос. Տղես, տղես Մի հատ։ ուտեմ քեզ։ Հիմա խփե կրում ենք։ Տղես ես դու, ես քեզ շատ եմ սիրում։ Դու Ապրես, լեգենդ ես մադրիդիստ Ռեալի։ Մադրիդիստ է, բայց Ռեալ։ Բայց սուս։ Хотя и тренеры тоже болельщики. Էնդրիկի Всех нас с вами. Իրանց Ֆեդեն չխփեց էլ։ По-прежнему 3-2. И последний удар. Если гол, то победа. Пятый удар в серии. Не забили у Атлетика Альвареса Շատ и վստահ Юренте. խփեց, դրա համար էլ սենց էլ Забил է։ Лукас. Да, если сейчас гол, то уже не Ով догнать. է խփել։ Իսկ ով է Ռուդիգերն էր խփում մորս։ Արա, ով է։ Սիթի դեմ էլ է Ռուդիգերը խփել, հիշում ես։ Միլիտաոն, հա։ Возможно, последний удар в серии. Антонио Рюдигер. Թոնի։ Կարաս։ И Рюдигер. Գոլ։ Գոլ, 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 գոլ։ Վերջապես արեցի։ Հələ, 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 հա տեսար սա իրապես են վազում։ Նայ, նայ։ Рюдигер, только он так умеет бегать. Да и бить тоже. Опять. Խայտառակը բարդ հանդիպում էմոցիաներով, էլի ես սպասում եմ Ատլետիկոյի դեմ բարդ հանդիպումը ու էլի մենք Ատլետիկոյին ասում ենք Չեմպիոնների լիգայում, էսի Լա Լիգա կամ Կոպա դել Ռեյ ելներ, չգիտեմ, խի վստահ եմ, որ չէինք անցնելու։ Լա Լիգայում դե 11 մետրանոց չէր լինի, Կոպա դել Ռեյ կամ Սուպեր Գավաթ որ ուներ, ես հաստատ 99.9% վստահ կլինեի, որ մենք չենք անցնելու հաջորդ փուլ։ Իսկ ստեղ Ալվարեսը երկու հպումով ա լինում, մենք գիտենք, որ պետք է կրկնվի այդ հարվածը, քանի որ օրենքներից տեղյակ չենք, բայց ամեն դեպքում փաստորեն էդի չեղարկվեց։ Մենք ընդ Մարչինյակը ասում է չէ, մեզ թվաց вообще-то էդի ոչ թե նշանակում է չէ, այլ չկար հպում երկրորդ, բայց իրականում կար։ Ու այդտեղ այդ հարվածը չեն հաշվում եւ արդեն հետո չի խփում Մարկոս Լյորենտե, Ռեալ Մադրիդի լեգենդ։ Խուլիան Ալվարեսն էլ է Ռեալի ակադեմիայից եղել։ Մեր ակադեմիայի ֆուտբոլիստները մեզ նվիրում են հաղթանակ։ Խաղի լավագույն ֆուտբոլիստ Կուրտուա ամեն դեպքում, ամեն Ինչի համար եմ ես այս ֆորմով, ես չգիտեմ դեմից խի էի ես ֆորմով։ Հիմա ջոգում եմ խի ես հակե։ Կուրտուային հալալա, ես էլ եմ բելգիացու խաղցող ի դեպ։ Ափսոս։ Էդեն Ազարով, բայց դե կապ չունի։ Բելգիացին մնում է բելգիացի։ Հիմա Կուրտուան միանշանակ ավելի ուժեղ։ Վատագույն ֆուտբոլիստ Վինիսիուս, վատագույն ֆուտբոլիստներից էր նաև Ռյուդիգերը եւ մյուս ով էր, մոռացա։ Ռոդրիգոն։ Ռոդրիգոն էլ էր վատագույնս։ Բրահիմն էր վատ մտավ ժամանից, Կամաուն ֆանտաստիկ մտավ ժամանից, լավագույններից էր։ Ջուդ Բելինգեմն էլ էր շատ լավը։ Օրևի ամենալավը Բելինգեմն էր, բայց բայց Կուրտուան փրկեց։ Կուրտուան էլ, բայց Բելինգեմը ամեն ինչ էր դաշտում։ Կուրտուան չփրկեց, բայց։ Ախպեր 6-ած 7-ած էի վարել։ Հայր ջան, խաղարկությունը չենք մոռանում մասնակցել, Telegram-յան ալիքին եք հետևում, այստեղ վերևում ես ողջ էֆիրի ընթացքում դրած եմ եղել մեր խաղարկության հետ կապված նկարը, որը որ ձեզի անընդհատ հիշեցնելու խաղարկության մասին, որպեսզի դուք չմոռանաք, մտեք, գրանցվեք խաղարկությանը, որպեսզի հաղթեք ֆուտբոլային մարզաշապիկ ձեր սիրած ակումբի, հետևեք նաև մեր գործընկերոջ Cryptus-ի էջին, որպեսզի բաց թողեք մնացած խաղարկությունները։ Էսի մեր TikTok-ի 10000-րդ խաղարկությունն է, 10-րդ հետևորդի խաղարկությունն է, որը որ մի փոքր ուշացա, մենք հիմա արդեն TikTok-ում 15000 ենք, հաջորդը 20000-ն է լինելու, если что, TikTok-ին կարաք միանաք։ Բոլորիս մաղթում եմ հաջողություն, վերջապես Ատլետիկոյին անցանք այս տաժանակիր, ես չգիտեմ, ախպեր։ Լավ ուշ է, ելենք քնենք։ Բարդ խաղ է, ի դեպ ուշ է, ինքը առավոտը գործի է, դրա համար անհանգիստ եմ, ես չէ։ Բարի գիշեր եմ բոլորիդ մաղթում։ Այլ ճիշտ, հաջողություն, դուք հիմա գիշերով չեք նայում ինձ հաստատ։ Լավ հանդիպում։ Չէր։ Չէր, իրոք։ Գնացինք, Հալա Մադրիդ, ինադեմաս, հաջորդ մրցակից ո՞վ է։ Արսենալ։ Համեն դեպս Ատլետիկոյից հեշտ է անելու հաստատ։ Ատլետիկոյից հեշտ է անելու։ Գոնե բաց ֆուտբոլ են խաղալու։ Հա, գոնե կռվելս կիմանանք, որ արխային են կռվել, էլի, տենց սա խաղը տենց լեզուներս գցած, տենց չենք խաղացել։ Լավ որ եմ ձեզ մաղթում, հետևում եք ինձ TikTok-ում, YouTube-ում, Instagram-ում, ի դեպ նաև չմոռանանք, որ ես իմ թիմս եմ բացել, կիրակի օրը 8:30 հանդիպում ա լինելու, կարագ գաք մեզ երկրպագեք, Դալմայի դիմացի մայթում, Փյունիկի մարզադաշտում, կարագ գաք մեզ երկրպագեք։ Հալա Մադրիդ, գնացինք առաջ։